Երկիջ Արմենչիկի գեղեցիկ ընտանիքի մասին բազմիցս խոսել ենք, հայտնել ենք նաև նրա երրորդ երեխայի լույս աշխարհ գալու մասին։ Օրերս փոքրիկ Ալեքսանդրը նշում էր իր առաջին տարեդարձն ու ատամհատիկը, նրա համար շքեղ օրեր կազմակերպված։ Արմենչիկի որդին ընտրեց երկչի մասնագիտությունը։ Արմենչիկն այդ օրվանից հոլովակներով կիսվել էր և մասնագիտություն վերցնելու պահին էլ երկիչը բավական ուրախ էր արդյունքով։ Ինչպես հայրիկն, այնպես էլ որդին հոլովակներից մեկում, ասում է նա, առաջարկում ենք դիտել երկչի հրապարակումներից մի քանիսը։ Ինում ծնունդն է այսօր։ Ալեքս, ջան, օփա։ Մի տարեկան դարավ իմ տղեն։ Արի լավ, արի, արի կյանքս կերավ։ Ո՞նց ես։ Լավ ես։ Պապային ինչ կասես։ Բարև։ Աշխատել լուսը մի ընդունել մի տարեկաներով լուսիկա ցավը տանեմ, իմ թորպիտներից բոլորի ցավը տանեմ, լավը լեք, առողջը լեք, ամենալավ արիքներ ձեզ։ Մենք ընտանիքա սիրում, սիրում։ Անջի սովա, անուն ինչ է իրա։ Մի հատ ասա հայ բոլորին։ Վիդիո։ Արի, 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 արի։ Բերոս պեմլիս իր։ Լոտե, լոտե։ Լեմնացենս նկարեմ։ Ես ինչքան կենթանիկա։